Կամ հետո առաջ աշ խոսալու ազատություն չկար։ Իբր նո ամեն ինչ փակում են, ես չի կարել, եթե ի՞նչ խոսած, ես պիտի չանես, ընդ եմ չանես, նայես որտեղ ինչ ես խոսում, ոնց ես խոսում, երբ ես խոսում։ Իսկ հիմա օրինակ ասում եմ, մի պարանդեսի ժամանակ մի տղամարդ կողքին, ախր դիմանացում ես դիմում, ինչ ես ասում, մարդ ես, մա դիմացի դուր։ Կողքի տղամարդուն ասում է, Ընկեր ջան, չգիտես այն սարսափելի տղեր այլադակ կինը օբա։ Ես մարդն ասում եմ, իմ կինն է։ Վայ, ասում եմ, կներես, հիմարություն արեցի։ Ասում եմ, ոչինչ, ոչինչ։ Էդ ես եմ հիմարություն արել 20 տարի առաջ։